Ամերիկյան MQ-9 Reaper անօդաչու թռչող սարքը, որը ռուսական կործանիչի հետ բախումից հետո ընկել էր սև ծովը, օդ է բարձրացել Ռումինիայի ռազմակայանից և իրականացրել պլանային հետախուզություն։ Այս մասին հայտնում է The New York Times-ը, վկայ կոչելով ԱՄՆ բարձրաստիճան զինվորականին։ Երեքշաբթի օրը, ըստ հերթի, անօդաչու թռչող սարքն առաքելություն էր իրականացնում բռնակցված Ղրիմից մոտ 120 կմ հարավ-արևմուտք։ Այնտեղ այն հայտնաբերել են ռուսական երկու ռազմական ինքնաթիռներ։ ԱՄՆ միջազգային անվտանգության խորհրդի խոսնակ Ջոն Քերբին CNN-ին տված հարցազրույցում ասել է, որ Վաշինգտոնը չի ցանկանում, որ սարքի բեկորները հայտնվեն որևէ մեկի ձեռքում բացառությամբ ամերիկացիների։ Միացյալ Նահանգները քայլեր է ձեռնարկել իր ունեցվածքը պաշտպանելու ուղղությամբ, ասել է Քերբին։ Միջադեպը լուրջ քաղաքական բախում առաջացրեց հանգեցնելով ԱՄՆ-ի կողմից դիվանագիտական բողոքի բարձրաձայնմանը։ Վաշինգտոնը մտավախություն ունի, որ Ռուսաստանը կարող է այսպիսով տիրանալ և ծանոթանալ ամերիկյան զգայուն տեխնոլոգիաներին։ ԱՄՆ-ի և Ռուսաստանի պաշտոնյաները հակասական տեսակետներ ունեն MQ-9 Reaper անօդաչու թռչող սարքի և ռուսական Su-27 կործանիչի բախման վերաբերյալ, որոնցից յուրաքանչյուրը մեղադրում է մյուսին։ ԱՄՆ-ում Ռուսաստանի դեսպան Անատոլի Անտոնովն ասել է, որ Ռուսաստանը որևէ արճակատում չի փնտրում։ Մենք չենք ցանկանում որևէ արճակատում ԱՄՆ-ի և Ռուսաստանի դաշտության միջև, մենք կողմ ենք պրագմատիկ հարաբերություններին հանուն նրանց, հանուն ԱՄՆ ժողովրդի և Ռուսաստանի դաշտության շահերի։ Պենտագոնի մամլոք արտուղար բրիգադիրային գեներալ Փետ Ռայդերն էր իր հերթին ասել է. Մենք տեսանք, որ կործանիչները վարելիք էին լցնում այս անօդաչու թռչող սարքի առջև, իսկ այնուհետև այնքան մոտեցան սարքին, որ իրականում վնասեցին MQ-9-ի պտուտակը։ Մեր գնահատականով այն հավանաբար որոշակի վնաս է հասցրել նաև ռուսական ինքնաթիռին։ Մեր տեղեկություններով ռուսական ինքնաթիռը վայրէջք է կատարել։ Չեմ անդրադառնա վայրէջքի վայրին, սակայն սա ևս մեկ անգամ պարզապես ցուցադրում է այս օդաչուների օդանավ վարելու չափազանց ոչ պրոֆեսիոնալ անապահով բնույթը։ But again, it's just demonstrative of very unprofessional, unsafe airmanship on the part of these pilots. Սա առաջին անգամն էր սառը պատերազմի օրերից ի վեր, երբ ամերիկյան ինքնաթիռը խոցվել է ռուսական ռազմական ինքնաթիռի կողմից։ Ստալա Գրիգորյան, Ամերիկայի Ձայն, Վաշինգտոն։